Բարև ձեզ, ֆակտորի հյուրը այսօր միջազգայնագետ քաղաքական վերլուծաբան Դավիթ Կարապետյանն է։ Բարև ձեզ, պարոն Կարապետյան, շնորհակալ եմ հարցազրույցի հրավերն ընդունելու համար։ Ես եմ շնորհակալ, բարև ձեզ։ Երևանն ու Բաքուն փոխադարձ համաձայնությամբ խաղաղության պայմանագրի նախագծից հանել են տարածաշրջանային հաղորդակցությունների վերաբերյալ կետը եւ թողել ապագային քննարկման երկրորդ փուլում։ Ինչու էր Հայաստանը նախկինում դեմ, իսկ հիմա համաձայնել, որ այդ կետը հանվի, եւ արդյոք սա չի նշանակում, որ Հայաստանը եւս մեկ զիջման է գնում։ Շնորհակալ եմ հարցադրման համար։ Իրականում շատ կարևոր է հարցադրումը այն կոնտեքստում, որ մենք նոր ենք իմանում, ստացվում է Ալիևի հանձնակատարի, հա, շուրթերից ենք իմանում, թե առհասարակ ինչ բովանդակություն ունի խաղաղության փաստաթուղթ կոչվածը որպես այդպիսին, եւ իրականում նոր ենք իմանում, որ այդ խաղաղության պայմանագիր ասվածի մեջ կա եւս մեկ կետ, դա կոնկրետ ապաշրջափակման մասին է, ճանապարհների եւ ենթակառուցվածքների։ Եվ այստեղ նաեւ ստացվում է, որ այդ կետը, որը որ նախնական համաձայնության արդյունքում է, որովհետև նորից եմ կրկնում, խաղաղության պայմանագիր ասված փաստաթղթի մասին ոչ պատշաճ, ոչ նորմալ ձևով ներկայացված չէ հանրությանը, որ մենք հասկանանք առհասարակ եւ բովանդակությունը, եւ նյուանսները, եւ դետալները։ Հետևաբար կարելի է եզրակացություն անել ունեցած փաստերի հիման վրա, որ նման կետ է տեղի ունեցել, կա արկա է եղել, եւ որի մասին հայկական կողմը ինչ-ինչ պատճառներով կամ ինչ-որ պատրվակով իր համաձայնությունը տվել, առայն որ դա դուրս գա պայմանագրի մեջից, հա։ Եվ այստեղ առաջինն է, որ տարակուսելի հարց է առաջանում, որ այլ ինչ խաղաղության պայմանագիր, եթե դրույթներից մեկը, կարևորագույն դրույթներից մեկը հենց դա չի, որ խաղաղության շրջանակներում պետք է բացվեն ճանապարհները, երթևեկը, հա, եւ այսպես, եթե խոսքը գնում է իրական խաղաղության մասին, հա։ Եվ այստեղ նաեւ երկագի հարցեր են առաջանում, թե ինչի դիմաց է հայկական կողմը դա որպես նաեւ պահանջ կամ գուցեև ոչ պահանջ, հա, հանդուրժել, որ դա դուրս գա, կամ ոչ հանդուրժել, ուղղակի համաձայնվել, որ դուրս գա։ Հաստացի տարբեր վարկածներ կան, բայց ռացիոնալ եզրակացության համատեքստում մենք կարող ենք ասել, որ որոշակի գուցեև հետկուլիսային պայմանավորվածության արդյունք է դա, որ դուրս է գալիս, ինչ որտեղ նաև գործող իշխանությունները դա ընդհուպ մինչև դիվանագիտական հաղթանակ են ցուցադրում, հա, անգամ տոնում են, որ տեսեք, դա մեր իշխանությունների հաղթանակն է, որ մենք դրա համատեքստում ձերպազատվեցինք, ձերպազատեցինք Ադրբեջանին այսպես կոչված Զանգեզուր միջանցքի եզրույթից, եւ ընդհանրապես նման եզրույթը արդեն իսկ նույնիսկ խոսույթից է դուրս գալիս։ Բայց դա դիվանագիտական հաղթանակ է։ Իհարկե ոչ, միանշանակ ոչ, որովհետեւ Ամիր Բեկովը նույն հայտարարության մեջ երկրորդ մասին, որի մասին չեն սիրում բարձրացնել կամ խոհլու համար են ձևանում, թե քաղաքական վերլուծաբաններ, թե առավելևս իշխանականները, հստակ ասում է, որ դա թողնվում է հետագայում, այսինքն այս պահին, այս պահին, ինչպես անկլավների թեմաները, ապա այս թեման եւս արխիվացվում է, առժամանակի արխիվացում է սա լինում, այսինքն դա թողնվում է հետագայի հարց։ Ինչպես գիտենք, Ալիևյան պլանները եւ ընդհանրապես, հա, առավելապաշտական նկարդումներից զատ, նրանց հստակ դիրքորոշումները մենք գիտենք, հա, Մինսկի խմբի լուծարման մասին է խոսքը գնում, անկլավների տրամադրման, սահմանադրության եւ հռչակագրի մինիմում պրեամբուլայի հատվածով փոփոխության մասին է խոսքը գնում, ինչպես նաեւ այդ Զանգեզուրյան միջանցքի հարցն է քննարկվում, եւ այդ համատեքստում նորից եմ կրկնում, ինչ-ինչ պատճառներից ելնելով, այս հարցը դառնում է այս պահին ոչ քննարկման առարկա, եւ առավելևս չի դառնում մաս, բաղադրիչ մաս, որը կրկնում եմ նորից, դա տարակուսանքի առիթ է տալիս, որովհետեւ այլ ինչ պայմանագիր փաստաթուղթ, եթե խոսքը չի գնում ապաշրջափակված ենթակառուցվածքների մասին, այլ ինչ պետք է ներգրաված լինի այդ փաստաթղթի մեջ որպես դրույթ, եթե ոչ այդ կարևորագույն դրույթը։ Նշեցիք, որ այս գլխավոր հարցերից մեկը խաղաղության պայմանագրի նախագծից անվում է, թերևս կրվախնձորը, այսպես կոչված Զանգեզուրի միջանցքի հարցը, բացի այդ նաև մեկ այլ կետ էլ էր հանվել, խոսքը վերաբերում է սահմանազատման գործընթացին։ Ինչ եք կարծում, ինչ տեսքով պետք է խաղաղության պայմանագիրը ստորագրվի, երբ այս երկու դրույթները հանվում է, սա ձևական փաստաթուղթ է լինելու, թե կա այսբերգի երկրորդ կողմը, որի մասին հանրությունը տեղյակ չէ, գոնե ադրբեջանական կողմը տարածքային ամբողջականության վերաբերյալ կետը կֆիքսի, թե ոչ։ Ուրեմն տեսեք, շատ ճիշտ ձևակերպում արեցիք, ասացիք ձևական բնույթ է կրում, թե չէ, թույլ տվեք ինձ նման արդարճաձևին, հա,
Ընդհանրապես ես ասում եմ, որ խաղաղության դարաշրջան կոչվածը միֆ է, իսկ խաղաղության պայմանագիրը լակմուսի թուղթ, որովհետև չի արտահայտում երկու ստեկի դեպք, չի արտահայտում ժողովրդերի կամարդությունը եւ իրական խաղաղությունը։ Մենք գիտենք Ալեևյան ծավալապաշտական նկարտումները, հա, արևմտյան Ադրբեջան խոսույթը, հա, մենք գիտենք ինչպես պաշտոնապես, հա, այդ ամեն ինչին ցանկացած մեթոդ կիրառվում է, որպեսզի կյանքի կոչվի, հա, եւ բացահայտ, որովհետեւ անկեղծ է թշնամին, մեզ հետ անկեղծ խոսում է։ Բայց այս համատեքստում դուք շատ ճիշտ նաեւ նկատառում արեցիք, որի մասին իդեպ չեն խոսում։ Սահմանազատման եւ սահմանագծման աշխատանքները կարծես տպավորություն է, որ սահմանափակվեց Տավուշյան ընդամենը 10-12 կիլոմետր հատվածում, որովհետեւ դրանից հիմա ամենայն դեպս հարային խոսույթում չի պատտվում եւ չկա ինֆորմացիա որպես այդպեսին, թե շարունակական բնույթ կրելու է եւ ամբողջ հայ-ադրբեջանական սահմանի նոր բնակեցերով եզրակեցերով ամբողջական աշխատանքը, այսինքն նոյեմբերյանից, հա, Բագրադաշենից մինչեւ Մեղրի Նռնածոր հատված կատարվելու է, թե ոչ, որովհետեւ այդ շրջանակներում մենք ստացվում է, որ ամբողջ նոր բնակեցերի հատվածում ունենք ընդամենը 10-12 կիլոմետր, եթե կարելի ասել, պաշտոնապես դեմարկացված եւ դելիմիտացված սահման, հա, եւ այստեղ պետք է նաեւ հասկանանք, ադրբեջանական կողմը բնականաբար միշտ հանդես է եկել իր առավելապաշտական նկարդումներից իհարկե ելնելով, որ այն վայրում, որտեղ մենք ուզենք մեր օրակարգով թելադրելով հանդերձ, պետք է լինի մեր, այսպես ասած, հրամցված քարտեզը, այսինքն ամեն տարածաշրջան լոկալ պետք է իրենց ցանկացած քարտեզով տեղի ունենա այդ դելիմիտացիոն աշխատանքները։ Ես չգիտեմ այս մասով ինչ պայմանավորվածություններ կան, որովհետև փոխ վարչապետի, ուրեմն Գրասենյակը որևիցե հայտարարությամբ հանդես չի եկել, իսկ ինչ վերաբերում է նաև տարածքային ամբողջականության ճանաչումը, երբևիցե Ալիևը առ այս պահը չի ասել, որ ճանաչում է Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականությունը թվաբանությամբ, այսինքն 29.8000 քառակուսի կիլոմետր տարածքով, երբեք չի ասել։ Ի տարբերություն, երբ որ մեր գործող իշխանությունները, իդեմս Փարը վարչապետ Փաշինյանի, հստակ 86.6-ը ֆիքսվել է ներառյալ Արցախը Ադրբեջանի տարածքային ամբողջականության անբաժանելի մաս։ Այս մասով շատ տարակուսելի հարցեր են առաջանում եւ քանի որ նորից եմ կրկնում, մենք բովանդակությանը ծանոթ չենք խաղաղության պայմանագրի, այստեղ բազմաշերտ ու քննարկման հարցեր են առաջ գալիս եւ առհասարակ պետք է հասկանանք վերջում մեր համար չդառնա, հա, այսպես ասած, սառը ցնցուղ եւ սառը ուտեստ հայ ժողովրդին, ինչպես նոյեմբերի 9-ի փաստաթուղթներ վերջում ցույց տան, որ այսպիսի փաստաթուղթ է ուրեմն պատրաստված, որը պետք է ստորագրենք, հա, եւ այն որ ասում է նաեւ այն շրջանակներում ասվի, որ ամեն ինչ արվում է մեզ համար, գիտեք, հա, ինչ էլ լինի, մենք մեզ պարտված չենք համարում, այդ խոսույթի տիրույթում չլինի, հա։ Այսինքն եւ մի կարեւորագույն նաեւ դրույթ ասեմ ձեր համատեքստում, ես գիտեք, չէի ուզենա շատ չագերտներ բացեմ, բայց դա նաև ինչ որտեղ Ադրբեջանի համար դիվանագիտական այսպես հնարքներ բանեցնելու մեթոդ է, որը կարծես ստացվում է, այսինքն տեսեք, շատ նուրբ նյուանս կա, որի մասին մեր փորձագետները, վերլուծաբանները չեն խոսում։ Տեսեք, Ադրբեջանը որտեգրել է մի քաղաքականություն հետաշկիր, ըստ որի, տեսեք, քաղաքական դաշտ է նետում 8-ից 10 ինչ որ կետ, պահանջ։ Հետագայում առաջնահերթության սկզբունքով իհարկե, որոնք առաջնահերթ են ըստ ժամանակագրության եւ իրենց ցանկությունների։ Իրենք վստահ են, որ առաջի երկուսի մասով նրանք բավարարման հասնելու են հետեւյալ ճանապարհով։ Մնացած նախ մյուս կետերը ցույց են տալիս, որ այդ հարցերում կոմպրոմիս են գնալու, զիջողականություն են դրսևորում, տպավորություն են ստեղծում միջազգային հանրությանը, հա, աչքերին թոս փչելով բնականաբար, որ տեսեք, մենք բանակցություններում կոմպրոմիս են գնում, բայց գոնե այս երկու հարցը լուծվի եւ այլն։ Դրանք բավարարվում են, թե չէ, երրորդ, չորրորդ հերթականության, հա, մյուս պայմանները դառնում են առաջնահերթ պայմաններ եւ նորից հարամցվում են հայկական կողմին։ Եվ մինչեւ խաղաղության պայմանագրի ստորագրումը այս մեթոդը բավականին արդարացնում է իրեն։ Եվ դրա համար հիմա Ալիևը բնավ չի ցանկանում այդ խաղաղության պայմանագիրը ստորագրել, որովհետև մինչև այդ խաղաղության պայմանագիրը ստորագրելը ինքը կարողանում է բավարարել իր բոլոր քմահաճույքները եւ պահանջները։ Այսինքն ինչ է կարձանագրում, որ նման ձևով, նման պատրվակներով կարող է անընդհատ Ադրբեջանը Հայաստանից փոկելու քաղաքականություն, փոկելու, ավելինը քաղելու, այո, ավելինը, հա, առավելապաշտական նկարդումներ, որ ասում եմ, հենց այդպես։ Դուք ենթադրում եք, որ կամ հիմա ինձ կմերժեք, որ անկլավների թեման օրինակ փակ է։ Իհարկե ոչ։ Անկլավների թիման այս պահին չի արձազում, վաղը մյուսօր արդիականացվելու է այդ թեման, գալու է առաջի պլան, վաղը մյուսօր ասելու են, բա անկլավների հարցն է հիմա առաջնահերթ,
Եվ հետո երբ որ անկլավները տրամադրվեցին, ուրեմն անկլավների մուտք ու ելքի հնարավորությունն է նաև միջանցքային տրամաբանության պետք է լինի։ Այսինքն նույն հաջողությամբ ես կարող եմ հիմա բազում առիթներ թվարկել։ Նույն խաղաղության պայմանագրի մեջ քննարկման որպես առարգա էլի չի խոսվում կամ քիչ է խոսվում։ Այսպես կոչված Արևմտյան Ադրբեջան վերադառնալու 300-ից 101 միլիոն թվականակով ադրբեջանցիների եւ նրա սերունդների վերադարձի եւ նրանց իրավունքների եւ գույքի սեփականության հանդեպ իրավունքների վերականգնման մասին է խոսում։ Իհարկե, այսպես սինխրոնիզացնելով Արցախահայերի հետ վերադարձի, այ կոպիտ ասած, այսքան մարդ է գալիս, այսքան մարդ պետք է դիմավորեք եւ երաշխավորեք այդ կյանքի եւ սեփականության անվտանգությունը եւ այլն եւ այլն, հա։ Այս խոսույթը բազմաբովանդակ է կրկնում եմ։ Եվ այս կետերի հետևից Ալիևը գալու է։ Այնպես ինչպես գալու է նույնիսկ հա լակմուսի թուղթ համարվող նոեմբերի 9-ին 9-րդ կետի հետևից, հա։ Եվ եթե ասում եմ քաղաքական վոդաբոբիկ են այն անձին, ովքեր որ մտածում են, որ այսպես փաթեթավորվեց եւ առ ոչինչ համարվեց Զանգեզուրի միջանց կասված այդ եզրույթը եւ պահանջ, որպես այդպեսին չի ձևավորվել, պահանջը այսպեսով բանը, հա, ցակուցրի եղավ, նման բան չի լինել։ Այսինքն ի՞նչ եք կարծում, որ այս ապաշրջափակման մասին հարցը խաղաղության պայմանագրի նախագծից անելով Ադրբեջանը չի հրաժարվում միջանցքային օրակարգից եւ շարունակելու է պնդել, այսինքն չի հարվում այդ նոեմբերի 9-ին 9-րդ կետից։ Հարգելիս, օրակարգից այդ հարցը դուրս չի եկել։ Ընդամենը առժամանակ հետաձգվել է այդ պահանջը։ Հիմա մենք ձևակերպում, տեսեք ոնց է Ալիևը ձևակերպում, ասում է ոնց ուզում եք ընկալեք, հա, ինձ համար միջանցք է այդ բառը, հա, ոնց են հրամցրել այդ տերմինը միջազգային հանրությանը եւ քաղաքական դաշտն էլ։ Ինչ ուզում եք անունը դրեք։ Ամենայն դեպս Ալիևը ամեն պատե անպատե առիթին, եթե նրա խոսույթին դուք ծանոթ եք, կտեսնեք, որ ամեն առիթին ասում է, որ ցամակային կապը Արևմտյան Ադրբեջանի Նախիջևան միջև լինելու է։ Հիմա դուք ուզում եք հղում տվեք նոեմբերի 9-ի կետը, ուզում եք մի հղում տվեք, այնուհանդերձ նոեմբերի 9-ի 9-րդ կետի համատեքստում դուք դա պարտավոր եք անել եւ դա անելու եք։ Դա պահանջ է, դա լինելու է, ըստ նրա լինելու եւ այստեղ գիտեք մի հատ նաեւ չի ուզենա իարգե էլի շագերտներ շատ բացեմ, բայց այս հարցում ես ձեզ վստահեցնում եմ աշխարհակահայական կենտրոնների կողմից կա կոնսենսուս, որ Զանգեզուրի միջանց կասվածը որպես այդպեսին պետք է կյանքի կոչվի։ Հասկանալի է բոլորի համար, թե ովքեր են այդ շահառուները եւ ընդհանրապես ում է ձեռնտու միջին միջանցքի թեգուս տրամաբանությամբ այդ միջանցքի բացումը։ Այնպես որ սա ժամանակի հարց է, հասկանում եք, համոզելու, ինչու՞ չէ նաեւ հարց է, հա։ Ում համոզելու, հայկական կողմին։ Հայկական կողմին, ինչու՞ չէ, որովհետեւ տեսեք հավաքական արևմուտքը ուղիղ տեքստով իհարկե, որովհետեւ շատ անկեղծ է ի տարբերություն մյուս աշխարհակական կենտրոնների, մեզ ուղիղ ասում է, որ եթե ծանոթ եք Մեծյու Միլլերի պետ դեպի խոսնակի հայտարարություններին, հստակ ասում է, որ էլի եկել է այն ժամանակահատվածը, որ բարձ իջումներով, ծանր զիջումներով պետք է ծանր որոշումներ կայացվեն, եւ այստեղ ոչ առ այսօր մեզ պարզ չի, թե այդ ինչ ծանր զիջումների մասին է, Հայաստանը էլ ինչ պետք է զիջի այսքանից հետո, հա, եւ հայկական կողմը նույնիսկ բացադրություններ չի պահանջել, թե պետ դեպի խոսնակը այդ ինչ ծանր զիջումների մասին է, բարդ իրավիճակներ հաղթահարելու մասին է, օֆիցիալ հայտարարության մասից եմ ասում ձեզ, ցիտում եմ այդ հատվածը, երբեք չեն ասում, բայց այս համատեքստում գոնե հավաքական արևմուտքը չի ասում, որ մենք գալու ենք ձեզ փրկենք, ձեզ գալու ենք պաշտպանենք, հա, որ մենք 100%-ով երաշխավորելու ենք, որ ադրբեջանական ագրեսիա եւ էքսպանսիա չի լինելու, մարդիկ ուղի գոնե ասում են։ Իսկ ռուսական կողմը, օրինակ, իրենց արտաքին գործերի նախարարության ներկայացուցիչը պարբերաբար, եթե միջանցքի անունն էլ չի տալիս, ինքը նշում է, որ ինչպես ուզում ենք կոչենք, թե կուս ճանապարհ, բայց այն պետք է գործի եւ օրինակ իրենց սահմանապահ զորքերի ծառայությամբ։ Տեսեք, առաջի շահառուն ես կհանդգնեմ ու տեքստով ասեմ, չնայած բազմիցս ասել եմ, հենց Ռուսաստանի դաշնությունն է, որ միջանցքը բացվի։ Նոյեմբերի 9-ին 9-րդ կետի մեջ հենց այդպես է գրված է, հա, եթե բացում ենք, բառացի տարածի սևը սպիտակով գրված է, որ ռուսական ԱԴՀ զորամիավորումը պետք է վերահսկի ամբողջ թե տրանզիտը, հա, եւ ես հիմա կարող եմ ժամերով ձեզ չագերտներ բացել, թե ինչ տրամաբանության մեջ է մտնում միջանցքի լինելը, կյանքի կոչելը Ռուսաստանի դաշնության համար, ռուս-թուրք-ադրբեջանական տանդեմի համատեքստում, հա։ Եվ այստեղ տեսեք գալու է օրը, ինչքան էլ, հա, հիմա ուկրաինական սցենարը գիտենք, այս դրաման, պատերազմի տեսքով
ես կարծում եմ, որ գալու է օրը, որ Ռուսաստանը այդուհանդերձ նոյեմբերի 9-րդ կետից գալու է որպես պահանջ։ Եվ այն խոսույթը, հա, այն շատ դեպքերում псևդոարևմտամետ այսպես mass-ան, հա, որը իրենց վերլուծաբան է համարում, այն որ ասում են, այ տեսեք օր առաջ հաղթանակ ենք տոնում, չգիտեմ, Պուտինի մեռնելը, կայսրության անգումը, այդ համատեքստում վերլուծություններ անողները արդեն շնորհավորում են եւ այլն, որ տեսեք, այս բաները, այս խնդիրները դուրս եկան արանքից։ Մենք այլևս ռուսական գործոնը չկա այստեղ, ռուսական կոնյուկտուրան օրեցոր բան է լինում, որովհետեւ տեսակ մեզ մոտ ստացվեց օրինակ Զվարթնոցից հանել ռուսական զորամիաբան։ Հիմա ես ձեզ ուղիղ հարց եմ տալիս, նայեք այդ մարդկանց իհարկե։ Այդ զորամիավորումը ասվածը ռուսական, հա, որ կոնտինգենտը կար Զվարթնոցում, որ դուրս եկավ, առհասարակ դուրս եկավ Հայաստանի Հանրապետության։ Իհարկե ոչ։ Հայ-ռուսական եւ հայ-իրանական սահմանին նույն սահմանապատ ծառայությունն է իրականացնում։ 102-րդ բազան, տվյալների բազան։ Այո, 102-րդ բազան իր տեղում է, ռուս-թուրքական, ռուս-իրանական սահմանի վերահսկողությունը նրանց ձեռքում է, գործող իշխանությունները նրանց, հա, նրանց մասով որոշ է որոշում չունեն։ 97 թվականի հայ-ռուսական փող օգնության եւ դաշնակցային հարաբերությունների պայմանագիր փաստաթուղթը տեղում է։ Մենք հավքի անդամ ենք առ այսօր։ Մենք ԵԱՏՄ-ի մաքսային միության անդամ ենք։ Հոյակապ առևտրատնտեսական շրջանառության մասին են խոսում, բայց օր առաջ խոսում են նաեւ միջօր առավոտյան այլ բան, միջօրեին այլ բան, երեկոյան այլ բան, խոսում են օր առաջ հապկից դուրս գալու մասին, մաքսային միությունից դուրս գալու մասին, ընդհանրապես ռուսական ուղեցրից դուրս գալու եւ արդակին քաղաքական դիվերսիֆիկացիայով, ռևերսով, այսպես արևմուտքի, հա, ԵՄ-ը անդամ ենք դառնում առանց հասկանալու, թե ԵՄ-ն մեզ ընդհանրապես սպասում է, հա։ Պետեր Ստանոն օր առաջ ասաց, որ մի հատ սթափվեք, հա, հիշում եք այդ հայտարարությունը։ Եվրահանձնաժողովի, հա, արդակին հարաբերությունների, ուրեմն ներկայացուցիչը հստակ ասաց, որ բայց ով է ասել, որ մենք ձեզ սպասում ենք, կամ խոսույթը շրջանառվում է ԵՄ-ի անդամակցության մասին։ Դամենը համագործակցության շրջանակներում ՍԵՊԱ-ի համաձայնագրի հիման վրա մենք ծեր հետ փորձում ենք ավելի լավ հարաբերություններին խթանել, ավելի մոտեցնել ձեզ Եվրոմիությանը։ Այդքան բան։ Բայց հստակ այդպես էլ Հայաստանը չի արձագանքում Ռուսաստանի ղեկավարած կառույցներից դուրս գալու մասով։ Ավելին ասեմ, դուք ինձ ցույց տվեք միջազգային որևիցե լուրջ, ուրեմն փաստաթղթի տակ ստորագրություն հայկական, որով հագառուսական, որով Հայաստանը ինչ որ, չգիտեմ, հագառուսական ինչ որ փաստաթղթ է ստորագրում։ Ախը քարտուղարը, որ մեկն է Շվեյցարիա, Ուկրաինային աջակցության հագառուսական մեմորանդումը, երբ որ ստորագրվեց, ստորագրեց մեր կողմը։ Իհարկե չստորագրեց։ Հիմա հարցը առաջանում, բա դու այնտեղ ինչ ունեիր անելու, ինչի՞ էր գնացել։ Դեմոնստրատիվ, որ ցույց տար, մենք ձեր կողքին ենք, բայց այդուհանդերձ, հա, եկեք չստորագրեն։ Քաղաքական կամքի հարց է։ Հայաստանը ինչ հազար ու մի ձևակերպում կարող ենք միասին հիմա տալ։ Հայաստանը այս պահին դեռևս ռուսական ուղեցրի տակ է։ Ռուսաստանը, ավելի անկեղծ ձեզ ասեմ, միշտ ասել եմ, հիմա էլ կասեմ, Ռուսաստանը Հայաստանը դիտարկում է եւ որպես պլազդարմ, եւ որպես ֆորպոստ, հարավային դարբաս։ Իհարկե սիրուն խոսքերով այսպես պաթետիկ կարող է ասի, որ մենք ձեր եղբայրներն ենք, բարեկամական դաշնակցություն, հազարամյա եւ այլն, հարավային մեր միակ վստահելի դաշնակից եւ այլն, հա, այսպես սիրուն ձևակերպումների միշտ ականատեսը դառնում ենք։ Նույն Մարիա Զախարովայի շուրթերից, որը տարբեր օրերի տարբեր բաներ ասում։ Եթե դարձյալ վերադառնանք տարածաշրջանային ապաշրջապակման հարցին, որը ըստ պայմանավորվածությամբ տեղափոխվեց բանակցությունների երկրորդ փուլ, սա արդյոք վտանգավոր լուծում չէ հենց Հայաստանի համար, քանի որ գլխավոր կրվախնձորը չի լուծվում եւ այն շարունակվում է մնալ, արդյոք նաեւ սրանով պատերազմի հավանականությունը չի պահպանվում։ Պատերազմի հավանականությունը ես միշտ ասել եմ, որ չի բացառվում, ընդհուպ մինչեւ լայնածավալ պատերազմի հավանականությունը։ Լոկալ սադրանքների տեսքով նոր բնակցերում մինչև ընդհուպ մինչև լայնածավալ պատերազմ, ես երբեք դա չեմ բացառել։ Նորից եմ կրկնում, մանավանդ մարդ, որը որ խիստ ուշադրությամբ հետևում է եւ ադրբեջանական պաշտոնական եւ ոչ պաշտոնական աղբյուրներին եւ ընդհանրապես իրադարձությունների շարանը թույլ է տալիս եզրակացնել, որ այ տեսեք, օրինակ հայկական կողմը օր առաջ խոսում է խաղաղության պայմանագրի, խաղաղության հաստատման մասին, օր առաջ ստորագրելու, ընդհանուր մինչև պատրաստակամության այդ պայմանագրի, եւ ժամեր անց խոսում է
հիշում եք արտգործնախարարության պաշտոնական հայտարարությունը, որ COP 29-ը կակատնաժողովից հետո նոյեմբերին շատ խիստ հավանական է Ադրբեջանի ագրեսիան Հայաստանի հանդեպ։ Եվ այստեղ նաև տեսնում ենք խոսույթում ինչ է, չէ՞, պահանջը ներկայացվել սահմանադրության եւ հռչակագրի մեջ գոնե պրեամբուլայի հատվածում փոփոխություն։ Ինչ որտեղ այստեղ հիմա այսպես չագերտներով ասած ադամ են գցում որոշ իշխանական ինչ որ նախարարներ կամ փոխնախարարներ ոչ ավելի բարձր մագարտակով, որ դա մեր երկրի ներքին գործն է, եկեք դուք մեզ մի ասեք մենք ինչ անենք, հա։ Բայց հետո Ամիր Բեկովի էլի հայտարարությունն էս, հա, գալիս, ու այնտեղ գտնում ես տող, որտեղ Ամիր Բեկովը հստակ ասում է, որ եկեք ձեզ տեղեկացնեմ հայ ժողովուրդ, որ կա պայմանավորվածություն եւ մենք ստացել ենք այդ պայմանավորվածությունը, որ վարչապետ Փաշինյանը համաձայնել է այդ համատեքստում իդեպ իրենց կառավարության ղեկավարության հետ է համաձայնեցել, որ արեք տեսնենք հիմա փորձեմ տեսնեմ ինչ կարող եմ անել համանդրության հետ կապված։ Անկամ Ամիր Բեկովը այդ համատեքստում հայտարարության մեջ, եթե ավելի խորը նայենք, հա, մի քիչ էլ ներքև գնանք հայտարարության տեքստի, հեգնական տոնով ասում է, երբ որ նրան հարց են ուղում, ասում են, իսկ հայ ժողովուրդը արդյոք կհանդուրժի, կհամակերպվի, իր, այսպես ասած, դաբրոն կտա, շատ ուղիղ հարց է, ասում է, խայտարակ պարտությունից հետո խիստ զարմանալի էր առհասարակ, որ այս իշխանությունները կգան նորից, երկրորդ անգամ նրանց շանս կտրվի, երկրորդ անգամ ընտրություններ կհաղթեն։ Հետևաբար ելնելով այդ համատեքստից խիստ հավանական է, որ եթե այդքան բանը հանդուրժել է այս ժողովուրդը, սա այս ամեն ինչին էլ կհամաձայնի։ Պարոն Կարապետյան, դուք պատասխանեցիք իմ հաջորդ հարցին, որը հենց Ադրբեջանի Հայաստանի Հանրապետության սահմանադրությունը փոխելու կետին է վերաբերվում, եւ այդ Ամիր Բեկովի հայտարարությանն ենք տեղյակ, այս հարցով Ֆակտոր TV-ին Արտակին գործերի նախարարությանը հարցում էի ուղարկել, եւ պատասխանը քիչ առաջ ենք ստացել, պատասխանում հայտարարել են, որ Հայաստանի Հանրապետության սահմանադրությունը Հայաստանի ներքին գործն է։ Մի կողմից Ադրբեջանը իր այս պնդումն է ներկայացնում, որ եթե համանդրությունը չփոխվի, ոչ մի խաղաղության պայմանագիր չլինելու։ Դուք այստեղ ինչպես եք նախ վերաբերվում հայկական կողմի այս պարզաբանմանը, եւ այստեղ արկախում չեք տեսնում արտահայտումը հնարավոր չլինի։ Իհարկե տեսնում եմ, իդեպ շատ լղոզված պատասխան, շատ լղոզված պատասխան։ Այնպիսի լղոզված պատասխան է, թույլ տվեք ինձ օրինակ բերեմ, հա, ձեր օրինակից զատ։ Երբ որ պաշտոնապես հիմա չասեմ, որ կառույցը կամ ով, երբ որ պաշտոնապես հիշում եք Պաղեստինի անկախությունային ճանաչում, հարցում էին ուղարկել անմիջապես հայ արտգործնախարարությանը, թե լավ, եթե ճանաչում եք Պաղեստինի անկախությունը, տրամաբանական շատ ճիշտ հարց է տալիս, ասում է, երբ որ ճանաչում եք Պաղեստինի ամբողջականությունը տարածքային, հա, այդ ինչ սահմաններով եք ճանաչում, մի հատ ցույց կտաք, որ ինչ սահմաններով։ Եվ ես ընդամենը, որ ժամանակը չվատնեմ հիմա, խնդրում եմ բացեք պաշտոնական բան, զավեշտի ժանրից, հա, ոչ հարիշ արդակին գործերի նախարարության մի հատ հայտարարություն է։ Պատասխանը մի հատ զավեշտի դաշտից է։ Խայտարակ աբսուրդային պատասխան է։ Այսինքն ձեր հարցը այս համատեքստում է։ Ինչ վերաբերում է ընդհանրապես բանակցելու եւ այլն, տեսեք, ես ձեզ վստահեցնում եմ, ով փոքրի շատ է տիրապետում ընդհանուր համանդրությանը, այնտեղ ինչա գրված, հա, ինչպես է գրված, հա։ Ես ձեզ վստահեցնում եմ Հայաստանի Հանրապետության համանդրության մեջ Ադրբեջանի տարածքային ամբողջականության հանդեպ կոնկրետ նկատում չկա։ Եվ եթե մենք այդ դիսկուսի մեջ ենք նայում հարցին, ես ձեզ էլի հարց եմ ուզում ուղեմ։ Իդեպ առիթ ունենակ իշխանամետ կուսակցականներին կամ չգիտեմ իշխանավորներին, որ ձեզ յուր կգան, հարցրեք մի հատ։ Ասեք դուք ինքներդ այդ նույն համատեքստում պահանջել եք, որ Ադրբեջանի սահմանադրության մեջից էլ հանվի Հայաստանի հանդեպ բան, որովհետև ներեղություն Արադ Միրզոյանն ասաց, որ խնդիրներ մենք իրենց սահմանադրությունում եւս նկատում ենք, բայց փակագծեր չբացեց։ Իհարկե, ընդհանրապես այն, որ ներկայիս Ադրբեջանի հարաբերությունը մուսաֆատական Ադրբեջանի իրավաճորդն է, որպես այդպես ինչի ճանաչում, հա, նախորդ իշխա։ Այս համատեքստում ես ձեզ մի հատ խորհուրդ կդամ, ընդամենը ուսումնասիրեք իրենց համանդրությունը եւ ընդհանրապես Հայաստանի մասով ինչ է գրված այնտեղ։ Էլ չեմ ասում, որ ուղիղ արդակին քաղաքականության վեկտորի մեջ բացահայտ խոսում է արևմտյան Ադրբեջան տերմինով, հա, սուվերեն հայ տարածքի հանդեպ իրենց նկարդումների մասին։ Բաց այդ ու այդ մարդկանց հետ, ովքեր պատրաստ են, ովքեր օր առաջ գալու են, ուզում են քո երկիրը գրավեն եւ ճանաչում են դա որպես թյուրքական հող,
Հիշում եք Ադրբեջանի նախագահն օրեր առաջ ինչ է հայտարարել։ Շատ ուղի միջազգային լրատվականների մոտ։ Հետևյալ բառամթերքով։ Ասաց, եթե դիտարկենք, որ ամենաշատ փախստականները եկել են արևմտյան Ադրբեջանից, մոտ 1 միլիոն։ Կարելի է դիտարկել, որ դա մեր պետության ամենախիտ բնակեցված ադրբեջանցիներով շրջանն է։ Հայաստանի մասին է խոսքը։ Ու այսօր դրա համար եմ ասում, թույլ տվեք, ես խիստ կասկածեմ, որ խաղաղության պայմանագիր լինելու է, եւ ընդհանրապես կարելի է դա կոչել խաղաղության պայմանագիր։ Ոնց կարող ես դու խաղաղության պայմանագիր կնքել այդ մի մարդու մի ղեկավարի հետ, ով նման բառամթերքով է հանդես գալիս, ով քո երկիրը սուվերեն տարածքը ճանաչում է իր շրջան։ Ով օր առաջ խոսում է Երևան վերադառնալու մասին։ Երևանում չգիտեմ, ինչ որ պատմամշակութային ժառանգություն ու հուշարձաններն է թվարկում, չգիտես ինչեր անում։ Չնայած նույն հաջողությամբ պարսկական պատմագրությունն է սեպական, հա, Սեֆյաններին ներգրավելով որպես ադրբեջանցիներ եւ այլն եւ զավեշտի ժամ, բայց ստացվում է քոչվոր ցեղախումբը միջին ասիական յայլեկից եկած, այսօր մեզ ասում է, որ դուք արիական չեք, դուք Պարսկաստանից եք եկել, հա, Գրիբայեդովն է ձեզ առաջ անգամ բերել։ Մենք այդ տեսակի հետ այսօր ստիպված ենք հավասար-հավասար հետ նստել քննարկել խաղաղություն, հասկանում եք։ Արևմտյան Ադրբեջան թեզի վերաբերյալ Նիկոլ Փաշինյանը իր ասուլիսներից մեկին անդրադարձել էր եւ նշել, եթե ադրբեջանցիները բարձրաձայնում են Հայաստանում ապրողի փախստականների վերաբերյալ, ապա նույնը հարցնել մենք կարող ենք բարձրաձայնել եւ մենք էլ ունենք Գետաշենի Շահումյանից վերադարձածներ հայերի։ Ընդհանրապես, գիտեք, շատ կարեւոր բան եք ասում։ Երբ որ քեզ հետ խոսում են նման լեզվամթերքով, ես հասկանում եմ, որ ես ինքս դիվանագետ լինելով մասնայությամբ հասկանում եմ, որ չպտի տրվես նման սադրանքների, հա, որ դա էմոցիոնալ ինչ որտեղ հայտարարություն է, բայց գոնե մի քիչ քաղաքական ուղեկցի մեջ, եթե քեզ ուղիղ տեքստով են արդեն նման պարամետրը միջազգային հանրությանը լրատվականներին, եղբայր, եթե խոսում են Երևան, Բասար-Գեչար եւ այլն պարամետրերով, ես ինձ թույլ կտա, եթե իշխանություններից լինեի Բակուրակերտով, Շահումյանով, Գանձագով խոսել իրենց հետ։ Այսինքն, եկեք մի հատ հասկանանք, էլի, գիտեք, ու դա ինչ որ բումերանգային ինչ որ բան չէ, էլի։ Եթե քեզ այդ նման բառամթերքով են խոսում, ուրեմն դու էլ իրենց այն որ ասում ես պորտը տեղը դիր։ Չի կարելի, լավ, հասկացանք, ասում են, մի բան չասենք, կագբը ничего не вышло։ Հասկանում եք, այսօր այդ քաղաքականությունն է։ Ես հələ չեմ տեսել, որ Նիկոլ Փաշինյանը ուղիղ տեքստով ում ասես ինչպես, հա, Պուտինին նույնիսկ անգամ հեգնանքով բարձր ամբիոնից ինչ ասես ասում է, բայց մի օր չտեսանք Ալիևի հասցեին այդպես ինչ որ կոշտ հայտարարություն անի։ Ինչ որ մի հատ, հա, այն զադիրաց, հա, ասում է, կպնի մի հատ տեղում։ Իսկ միգուցե չի ուզում իրավիճակը ավելի սրել։ Դե հենց է դա, որովհետև որ առաջ ինքը անունը դրել է խաղաղության դարաշրջան, ինքը ենթադրում է, որ ինքը այն տղեն ու այն ղեկավարն է, որ Իրանով պայմանավորված է լինելու տարածաշրջանի խաղաղությունը, այդ միֆը ինքը ռեալիզացնում է, չասեմ ինչ մեթոդներով, հա, եւ ավելին ասեմ, նաեւ այդ համատեքստում տեսեք կարեւոր բան եք ասում, խոսում են 300-ից 1 միլիոն ադրբեջանցիների ինչ-որ վերադարձի մասին, բայց չեն խոսում հենց այդ իմ ու ձեր ասած Սումգայիթի, Բաքվի, Կիրովաբադի հայերի վերադարձի մասին։ Փաշինյանը հիշատակել էր այդ մասին, որ մենք էլ ունենք թեթև ագնար գարեց, ես գիտեմ, թեթև ագնար գարեց, ինքը մտածեց, թե եթե դա ասի, այ գիտեք, այսուհետ այլևս նման հայտարարություններ Բաքվի չեն ընչի։ Բայց հակառակը ավելի կատաղի ձևով դա հիմա հրամցվում է։ Ինչ որ գիտեք, պաշտոնապես շենք է բացվել այնտեղ, հա, Արևմտյան Ադրբեջանի հանձնաժողով կա գոյություն ունի, պաշտոնապես, գիտեք բանով, հեռուստաընկերություն կա եւ այլն, դուք հələ բացեք, նայեք, ես նայում եմ ամենօրյա ռեժիմով, դուք տեսեք ինչպես են քարոզում իրենք, հա, ինչպես են մեր սուվերեն տարածքը, պատմական մեր հայրենիքը, ինչպես են տոպոնիմներով փոխելով, անվանակոչումներով փոխումով տարածաշրջանի տարբեր բան, քաղաք ու գյուղեր, սեպականը շնորհում ինչ որ պատմություն։ Ստացվում է, գիտեք ինչ, քոչվորը եկել է նստագյաց է դարձել ու արիական, արիական նստագյացը քոչվոր է հիմա դառնում։ Մանավանդ գիտեք, թե ինչպիսի արդագաղթ է հիմա Հայաստանում։ Մենակ այն, որ դեմոգրաֆիական խնդիր, չասեմ, եթե հանգարս խաղաղության պայմանագրի մեջ
Աստված չարաստ է, այդ կետը մտնի։ Դուք գիտեք արևմտյան Ադրբեջան կոչվածի տակ, թե գուզ այդ տերմինը հանենք։ Հայաստան վերադարձի պայմաններում ադրբեջանցիների 10 հոգի անգամ եթե գա, ինչ է տեղում են։ Դա հասկանում եք, դա ռումբ է Հայաստանի մեջ։ Դա ռումբ է լինելու Հայաստանի մեջ։ Հələ դուք պատկերացրեք այդ համագոյակցությունը հայերի եւ ադրբեջանցիների, երբ որ խայդարակ անտագոնիզմ ու թշնամանք կա։ Ու մտածում եք, որ հնարավոր է համատեղ այսպես խաղ համագոյակցել, ոնց որ վարչապետներ, հա, Կիրանցում ասում էր, հələ դուք պետք է գոլնեք, շնորհակալ, ուրախ պետք ալնեք, որ ադրբեջանցիների հետ հարևան եք գալիս, իրանց հետ է բիզնես կանեք։ Իսկ մի գուցե այս հարցն էլ արկախեն, թողնեն հետագային, ինչպես ճանապարհների ապաշարժում։ Դե հիմա տեսեք, մենք ինչի շուրջ ենք խոսում։ Մենք հիմա իրար հետ ֆիքսում ենք, որ մենք խաղաղության պայմանագիրը ընդհանրապես կետերով չգիտենք, ինչա գրված, ինչա։ Մենք այս օրերին ընդամենը իմացանք, որ այդ կետը տարածաշրջանային ապաշրջափակման ճանապարհներ դուրս է գալիս։ Մենք հələ չգիտենք, էլ ինչ կետեր կա, ինչի հետ են համաձայնության եկել, որ ասում են, արդեն իսկ 90%-ը պատրաստ է։ Ինչի տակ են պատրաստ մերոնք ստորագրեն։ Հիմա քանի անգամ հիշում եք, այդպես փոխանակում են, չէ՞, իրար վերջնական տարբերակներ, հա։ Դեն 10-րդ տարի։ 10-ից ավել տարբերակներ են փոխանցել եւ այստեղ ոչ մեկ չգիտի ինչի մասին է։ Եվ ես էլի եմ ասում, ես ունեմ լուրջ մտահոգություն եւ տեղին մտահոգություն, որ եկուց միսոր նոյեմբերի 9-ի պես փաստաթուղթ չեմ բռնի մեր դեմ տան հայ ժողովրդին, ասենք սրա տակ եմ ստորագրել։ Ես էլ ձեր կողմից բան ստացած, հա, մանդատ ստացած վարչապետ եմ, ես իրավունք ունեմ ինձ վերապահեմ, նման բանի տակ ստորագրեմ։ Հիշում եք, ժամանակին ասում էր, ինչ հարց լինի, ես հրապարակավ գալու եմ, ես հրապարակի մեջտեղ ձեզ ասելու եմ։ Արցախի հետ կապված ցանկացած հարց, հիշում եք առավել եւս։ Հետո պետք է կապիտուլյացիայի պայմանագիրը ստորագրեր, հետո իմանանք, նստենք, կարդանք, ամեն մեկս այսպես միկրոինսուլտ ստանանք։ Պարոն Կարապետյան, հայ-ադրբեջանական հարաբերությունների կարգավորման եւ մասնավորապես խաղաղության պայմանագրի բանակցությունների ֆոնին Ռուսաստանն ասում է, ես շարունակում եմ պնդել, որ եկեք եւ իմ հովանու ներքո այդ բանակցությունները շարունակեք։ Գնա, թե չգնա, ինչ կողնորոշի։ Տեսեք, ցանկացած աշխարհակահաղական կենտրոն ցանկանում է, որ իր միջնորդությամբ էս ամեն պրոցեսը տեղ ունենա, որ իրենք, այսպես ասած, դապտիները գնա իրենց կողմ, որպես հագամարտությունը խաղաղ ճանապարհով լուծողներ։ Բնականաբար, արևմուտքը իր հերթին է դա փորձում անել, եւ այսպես հարտակ տրամադրել ռուսական կողմը իր հերթին է տրամադրում հարտակ, հիշում եք, ասում էր, երկուստեք եկեք, այստեղ մենք ձեզ կտրամադրենք հարտակ, դուք այստեղ փորձեք ընդհանուր հայտարարի գալ, մենք էլ կօժանդակենք, կօգնենք։ Գիտեք, այդ մենակ են, որ Ադրբեջանը Ռուսաստանի համար հավասարազոր է դարձել Հայաստանի պես, համենայն դեպս ըստ փաստաթղթային դաշնակցային հարաբերությունների համատեքստում դա փաստ է։ Այսօր իրանց հետ կա դաշնակցային հարաբերությունների պայմանագիր, հա, շատ լավ բարեդրացական հարաբերություններ, բիզնես հարաբերություններ։ Մենք գիտենք ռուսական գազը որտեղ է սպառվում ու միջոցով ինչպես, հա, եւ այստեղ եկեք հասկանանք, որ այն, որ ասում է, դա չիստ է բիզնես, դա չիստ է բիզնես, ինչիվո լիճնով այն, որ ասում է։ Եվ այստեղ նույն զենքի վաճարկը հիշում եք, որ ասում էին, մենք ախր դուք վաճառում եք անմիջապես մեր թշնամուն, հա, պատասխանը հետեւյալ էր, բացայի պատասխանն էր, հա, Ադրբեջանն էլ մեզ հարազատ երկիր է, ինքն էլ մեր հարազատներից մեկն է, այս խոսույթի մեջ է պատտվում։ Այ դրա համար եմ ասում, գործող իշխանությունները, եթե շատ անկեղծ են, որովհետև ասում են, չէ, այ մենք մեր իշխանությունները արևմտամետ ուղղություն են ձեռք բերել, փորձում են ռուսական ուղղը, ես հակառակը կասեմ, ամենապրոռուսական իշխանություններն են։ Հիմա ես ձեզ հարց տամ, որոշ քաղաքականներ դա կարծես խոսում են, եկեք ես ձեզ փաստերով էլի խոսել ենք այդ թեմայով, հապկի անտամ ենք առ այս բառը, նախ վարչապետը միակ դեպքներ, որ անկեղծ հայացքի մեջ ես նկատեցի, որ չի ստում, ասեց, իրոք չգիտեմ ինչի հապկից դուրս չեն գալիս, կարանք դուրս գանք, մեր որոշումն է, հետո այնտեղ հիմար տխմար են ձևակերպումներն էր սառեցում, հա, հապկնա դուրս գալիս Հայաստանից, թե մենք դուրս, նման բառամթերքով ասեն, շատ զավեշտալ է։ Մաքսային միության անդամ ենք, առևտրաշրջանառությունը իրականացնում ենք, իմ մատնանշած 97 թվականի դաշնակցային հարաբերության պայմանագրի արգոչ ինչ համարվել է, ոչ։ Եվ կարող եմ թվարկել այլ դրույթներ, 102-րդ բազա, պայմանագիր հայ-ռուսական համանապանների մասին։ Դժգոհ եմ, բայց ստացվում է, այդուհանդերձ Ռուսաստանի դուրս գալը մասնավորապես Հայաստանի չեն ցանկանում։
Մենք հո գիտենք, հա, ես կարող եմ ժամերով հիմա թվարկել, թե հայկական կողմը ինչեր կարող է ասի։ Ինչեր կարող է ասի, ամանանդ Արցախի կորստի մասով։ Հիշեցնելով ամենաչնչինը, հա, Շոյգուի խոսքը, թե ինչպես էին Հուլուսի Ակարի հետ շատ հաջող, բարեհաջող օպերացիա իրականացնում, հիշում եք։ Ես կարող եմ նաև ասեմ հապկի դիրքորոշումը ինչպեսին պետք է լինի։ Այ հիմա տեսեք, ենթադրում եմ կարող է նման հարց է տակ, հա, Ռուսաստան Ուկրաինա պատերազմը դա հաջորդ հարցն է, որը կրկին փորձում եք անդրադառնալ, քանի որ անդրադառնում ենք տարածաշրջանային նաև այս հարցերին, ուկրաինական կողմի այս հարցակումը ինչպես է ազդելու պատերազմի ելքի վրա, դուք այս հարցում ինչ կանխատեսումներ ունեք, զարգացումների սպասենք։ Հենց այսօր ես իմ Facebook-յան էջում հայտարարությամբ հանդես եկա, հենց վերլուծություն էի կատարել հայ-ռուսական դրաման եւ մենք վերնագրով, հենց խոսում էի այս վերջին իրադարձությունների մասին։ Ինչ ենք մենք տեսնում։ Պատմության մեջ առաջին անգամ, ավելի շուտ ոչ թե պատմության մեջ, սխալ ասեցի, 45 թվականից հետո առաջին անգամ օտարերկրազինուժը թափանցել է ՌԴ տարածք։ Դա փաստ է։ Դրա մասին ռուսական կողմը այսպես լղոզված պատասխաններ է տալիս, էլի Բայցյանը հասնում մեզ օգնության, հստակ ասելով, որ այն դերևս 2 օր առաջ, որ 35 կիլոմետր մտել են դեպի ներս, դեպի Կուրսկի մարզ։ Այս ռոպեի դրությամբ 1000 կիլոմետր քառակուսի տարածք ռուսական-ուկրաինական վերահսկողության ներքո։ Հիմա ռուսական կողմը դեօկուպացիոն աշխատանքները փորձում անել։ Փորձում է այնպես անել, որ Սուջայի այդ գազի հաբի հատվածը, ատոմակայանը Կուրսկի հանգար չվնասվեն։ Հլա այդտեղ էլ ուրիշ հարց է, ուկրաինական կողմը կուզենա վնասել, թե իր վերահսկողության տակ պահել։ Այդ մյուս հարցն է։ Բայց այն, որ պարս պրիմիտիվ տրամաբանությունը տանում է նրան, որ ռացիոնալ եզրակացությամբ կարող ենք ասել, որ այս պահին Ուկրաինան փորձում է այնպիսի տարածքներ, այնքան տարածքներ գրավել, որբիսի հետագայում դա, այսպես ասած, բարտերային տարբերակով փոխանակի Ռուսաստանի գրաված տարածքներ հետ։ Ես կարծում եմ, որ նպատակը դա է, որբիսի բանակցությունների սեղանին շահեգան դիրքերից ելնելով կարողանա ինչ-որ բան առաջարկել, ինչ-որ առաջարկի դիմաց։ Եվ այստեղ նաև դեմոնստրացեց, որ այո, թեկուզ եւ ուղիղ ու բացահայտ արևմտյան ուժերի օգնությամբ շատ գերճշգրիտ, ես ձեզ կասեմ, մարտավարա տակտիկական եւ ստրատեգիական գործողությունների արդյունքում 3 ուղություններով թափանցել են եւ այսօրվա դրությամբ ռոպե առ ռոպե ընթանում են առար, խորանում են դեպի Ռուսաստանի խորքերը։ Եվ այն, որ անվտանգության նիստի ժամանակ էլ Պուտինի հայացքից արդեն երևում է, որ որոշակի լարվածություն կա, որտեղ հասկանում են պահը լրջանում է։ Իհարկե, այնտեղ պետք է խոսել հետևյալ ձևակերպումով, որ անպատասխան չի մնա, եւ ենթադրում եմ, որ այդ անպատասխան չմնալու տակ Պուտինը ինգադունեի, որ հագահարված է տալու, պաչիչ գործողություն է նաեւ իրականացնելու, եւ նաեւ պաջելու է նրանց վերնախավին ռազմական, որոնք որ չեն նախատեսել, չեն կանխատեսել, չեն մտածել, որ նման հարցակում կլինի, որ օտարերկրազինուժը կարող է թափանցել, ուրեմն ամբողջ օդը փակելով հանդերձ թափանցել այնտեղ, նույնիսկ կալոնաներ են վնասազերծել ռուսական, նույնիսկ Ռուսաստանի տարածքում այսօրվա դրությամբ պատկերացնում եք, սուվերեն տարածքում զինվորը գերի են դնում, այսօր ուկրաինացիների մոտ կա տասնյակ ռուսական գերիներ։ Եվ այս համատեքստում հիմա տեսնենք, իհարկե չի կարելի թերագնահատել, պետք է հասկանանք, որ Ռուսաստանը այն քինապա, քինախնդիր ղեկավարով հանդերձ հենց այնպես չի թողնի, սա գուցեև սա նաև, այսպես ասած, լեգիտիմ առիթ ընձեռի հենց անմիջապես Կիևին հարվածելու համար, հա։ Եվ այստեղ էլի ընդունենք, որ այդ ու հանդերձ 120-130 հազար կիլոմետրից ավել հիմա Դանեցկ Լուգանց հատվածը դերևս նրանց վերահսկողության տակ է, այսինքն ինչքան հլը պետք կա ուկրաինական կողմը գրավի, որ կարողանա համարժեք տերիտորիալ, այսպես հա, տարածաշրջանային հատվածով որպես քառակուսի կիլոմետր վերցնի, որ կարողանա դա բարտեր անի։ Այստեղ էլ մի հատ այդ հարցն է։ Իսկ ինչ վերաբերում է այս համատեքստում հապկին, հա, տեսեք, ըստ հապկի կանոնադրության, ցանկացած երկրի վրա արտաքին թշնամու հարձակման դեպքում եւ տարածքային ամբողջականության խախտման դեպքում հապկը պետք է արձագանքի։ Դուք լսել եք որևիցե արձագանք պաշտոնապես? Ոչ։ Դուք լսել եք որևիցե անդամ երկրի ղեկավարի ինչ-որ, հա, բացի այն, որ ինչ-որ մտահոգություններ, հա, եւ այլն, զսպվածության կոչեր եւ այլն։ Հիմա թույլ տվեք ես էլ մի հատ, հա, ինձ որոշ դիրքորոշումով հանդես գամ, հա։
Օրինակ, եթե բանը հասնի նրան, որ հայկական կողմը իր դիրքորոշումը հայտնի, եւ ինչ կհայտնի? Եւ ինչ կհայտնի, ես չգիտեմ իրենք ինչ կհայտնեն, ես օրինակ իրոք պաշտոնապես կասեմ, որ մի վարկյան նախ հապկին դիմել եք թե ոչ Ռուսաստանի Դաշնություն։ Եթե դիմել եք, հայդը ճշգրիտ է լրացված թե ոչ։ Ըստ կանոնակարգի, հա, կետերի նյուանսներով, հա, 4-րդ կետ կար, 2-րդ հիշում ես, հիշում եք, մեզ էլ էին ասում։ Մեղադրում այն ինչու։ Հա, ճիշտ է գրված, թե չէ։ Հələ մի հատ կան, այո, այսինքն մի հատ դրույթներով պետք է նայենք ընդհանրապես այդ ամեն ինչը ճիշտ է լրացված, թե չէ, հա։ Հայցապահանջը, հայցադիմում ասեմ, հա, ձևակերպում ընդհանրապես ճիշտ է, թե չէ։ Որից հետո գուցե եւ կարիք առաջանա, որ խումբ ուղարկենք տեղում մշտադիտարկում անելու, մի հատ հասկանանք իրավիճակը, գնահատական ներտանք, տեսնենք բանը։ Հետո այստեղ կարևորագույն հարց կա, մենք պետք է ճշտենք ռուս-ուկրաինական տվյալ սահմանի հատվածը դելիմիտացված է, թե դեմարկացված է, թե ոչ։ Եթե դելիմիտացված, դեմարկացված չի, ուրեմն այստեղ հարց է, թե ռուսական ուժերը մտել են արդյոք ՌԴ-ի տարած, թե ոչ, դա դերևս հարց է, պետք է պարզենք, չէ՞։ Այսինքն գնացեք մի հատ դեմարկացիա, դելիմիտացիա արեք, հետո կգանք կորոշենք, հա։ Մենք ընդհանրապես հապկը պետք է արձագանքի, թե ոչ։ Հապկը պետք է դիտարկի, որ այո, Ռուսաստանի տարածքի վրա հարձակում է տեղ ունեցել եւ պետք է ամբողջ ռեսուրսով, ուրեմն, օշանդակենք, օգնենք, վերացնենք, հա, իհայտեկած այսպես իրադարձությունը։ Եվ այսպես շարունակ։ Այսինքն մեր դեպքում հիշում ենք, հա։ Какой привет, такой ответ, ես կասեի, բայց ես պարագայում հիմա ես չգիտեմ քաղաքական կամ կդրսևորեն, իհարկե այսքանը ավելի, այսպես ասած, pedagogan ձևով, հա, այսպես ոչ սարկազմի բնույթով ներկայացնեն։ Այո, պետք է հենց այսպես էլ խոսել, պետք է հստակ ներկայացնել, որ եթե աջակցություն եք ակնկալում, եկեք ճշտենք մի հատ, հա, դեմարկացված է, թե դելիմիտացված չէ։ Իրան Իսրայել այս լարվածությունը ինչ դրսևորում կստանա եւ ինչպես կազդի։ Այս պահին լարվածությունը, գիտեք, ինչու՞ է այդ համատեքստում հարաբերական անդորի պատճառով, որովհետեւ հենց հիմա հարաբերական անդոր է։ Եթե նախորդ դեպքի ժամանակ հիշում եք, անմիջապես Իրանը արձագանքեց աննախադեպ հրտիրա միջին եւ հերահար բալիստիկ հրտիրների, հա, օթային հարձակում արեց, ապա այս պարագայում կարծես տպավորություն էր, որ Համասի ղեկավարին սպանելուց հետո պետք է միանգամից արձագանքեին, բայց առ այս պահը, որից է գործողություն չի տեղի ունեցել, մենք գիտենք ընդամենը ըստ մամուլի, որ տարբեր աշխարհակական կենտրոնի ղեկավարները փորձում են համոզել իրանական կողմին, որ մի քիչ հանդուրժող լինեն, հա, լուրջ մասսայական հարձակման չեն տարկեն, այսպես ենպես եւ այլն։ Բայց փաստը այն է, որ Իրանն էլ է հասկանում, Իրանը լինելով խորքային պետություն հասկանում է, որ իր իմիջի, իր ռեպուտացիայի հարցն է, եթե դա անարձագանք թողի, դա արդեն անլուրջ կվերաբերվեն իր հեղինակազրկվի միջազգային արենայում, այդ մեկ։ Երկրորդը, Իրանը նաև ենթադրում են, որ ելնելով նախորդ դարը փորձից, որ այդուհանդերձ իսրայելական պաշտպանական համակարգը օտային շատ իրեն արդյունավետ դրսևորեց, պետք է հասկանա, որ ալտերնատիվ տարբերակով պետք է գործողություն իրականացնի։ Այդ երկուս։ Երրորդը, Փեզեշկյանը այն նախագահն է, որ կարծես փորձում է արևմուտքի հետ խոսել, տպավորություն է ձևավորում, որ եկել է բանակցելու, հա, փորձում է այդ լարված մթնոլորտը այսպես փարատել, հա, եւ այս համատեքստում այս դեպքը անմիջապես տեղի ունենում ինագուրացիայից հետո։ Հիմա մի կողմից երկընտրանքի առաջ է, որովհետև հոգևոր առաջնորդ Խոմենեին ասել է, որ մի բան պետք է ձեռնարկենք եւ սպասում են նրա արձագանքին, թե ինչ պետք է անեն։ Ուրիշ բանը, երբ որ հասկանում է, որ իրոք անմիջապես իր նախագահ դառնալուց հետո մխրճվում է պատերազմի մեջ։ Հիմա լոկալ պատերազմը ինչպես է, կարող է պրոքսի երկրներով պատերազմ անի, հա, Հեզբոլայի միջոցով, Լիբանանից կամ Օմանից, հա, Եմենի հատվածից անի, դա ժամանակի հարց է, բայց այն, որ ինչ-որ մի բան ձեռնարկելու է, դա փաստը, որովհետև եթե նախագահի, նախորդ նախագահի ինքնաթիռի դեպքը որակվեց որպես պատահական դեպք, հա, եղանակային պայմաններից ելնելով, ապա այս ուղիղ ցույց է տալիս, եւ այստեղ այլ տարբերակ, երկրորդ տարբերակ անգամ չի կարող լինել, որ սեպական սուվերեն տարածքի մեջ տեղի ունեցել ահաբեկչություն կոնկրետ անձի հանդեպ։ Եվ նույն հաջողությամբ Իրանի նախագահը, ենթադրում եմ, հասկանում է, որ եթե կարողացել է նման ղեկավարին
չեզոքացնել, լիկվիդացնել, նույն հաջողությամբ այնքան հզոր է իրենց հետախուզությունը, հասկանալի է ում հետախուզություն, որ նույն թիրախի տակ են գտնվում թե նա, թե Խամենեին, չի բացատրում։ Հիմա այստեղ ստապ գնահատականներ տալու և չտաբելու սառը դատողությամբ շարժվելու ժամանակն է այստիս։ Շնորհակալ եմ, պարոն Կարապետյան, հարցազրույցի համար։ Ես եմ շնորհակալ։ Ֆակտոր TV-ի տաղավարում զրուցում էինք միջազգայնագետ, քաղաքական վերլուծաբան Դավիթ Կարապետյանի հետ։